Ռուս-թուրքական ողբերգական հաշվիչը ինչով են զբաղեցնում հայ ժողովրդին։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանը ու Թուրքիան ունեն սկզբունքային տարաձայնություններ։ Միաժամանակ Սերգեյ Լավրովը ասել է, թե ոչ սկզբունքային տարաձայնություն ունենում են, բայց նաև գիտեն այն արագ հարթելու ձևը։ Բոլոր նման դեպքերում Ռուսաստանը ու Թուրքիան գտնում են շփման եզրեր։ Ջանքերը համակարգելու ուղիներ, ինչի ականատեսն ենք հիմա Լեռնային Ղարաբաղում, ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը։ Կովկասում տարաձայնությունները Ռուսաստանն ու Թուրքիան հաղթահարում են պատերազմով։ Նրանցից յուրաքանչյուրը ունի պատերազմի իր հաշվարկը ու պատկերացումը։ Պարզապես կողմերի բնույթը և ուժերի փոխհարաբերությունը այնպիսին է, որ նրանք միմյանց սկսում են լավ հասկանալ, հենց պատերազմի լեզվով։ Ռուս-թուրքական հարաբերությունը այդ իմաստով 21-րդ դարի թերևս իսկապես բացառիկ հարաբերության օրինակ է, թե ինչպես կողմերը չեն կարողանում խոսել միմյանց հետ մարդկային պարզ լեզվով և միմյանց հասկանում են միայն ռեգիոնալ մեծ արյունահեղությունների պարագայում։ Դա հետադեմ կայսրությունների կամ կայսրական հետադեմ բարդույթների հատկանիշ է։ Արցախի դեմ սանձազերծված արյունահեղությունը սկսեց, երբ Ռուսաստանը ու Թուրքիան սկսեցին չհասկանալ միմյանց։ Վաղեմի պայմանավորվածությունները բարոյական և քաղաքական իմաստով սկսեցին կորցնել ուժը։ Դա ակնառու էր նախորդով 2-3 ամիսներին Անկարայի կոշտ ազդակներից, որոնց տողատակում թափանցիկ ուրվագծվում էր Արցախյան հարցում պլանային պայմանավորվածություններից շեղվելու համար Մոսկվային հղվող մեղադրանքը կամ դիտողությունը։ Իսկ Արցախի հարցը դա հայկական մեծ հարցի մի մասն է։ Հայկական մեծ հարցը ռուս-թուրքական հարաբերության հիմքը։ Մոսկվան իր հերթին դեմ չէր պատերազմին որպես ռեգիոնալ ազդեցության անկումը կասեցնելու վերջին միջոց, բայց պայմանով, որ այն սկսելու պատասխանատվությունը մնա Թուրքիայի վրա։ Իր պատասխանատվության առումով Ռուսաստանի Դաշնության նախորդող 2 տարիներին լուծել էր գլխավոր խնդիրը՝ հայ հասարակության առաջ ունենալիք ալիբին ապահովել էր Նիկոլ Փաշինյան Ռոբերտ Քոչարյան դիմակայություն ստեղծելու միջոցով, մնում էր վերցնել ռազմավարական դաթար ու սպասել, թե երբ է հատելու Էրդողանի համբերությունը, հատկապես Թրամփի պարտության հեռանկարի ուրվագծվելուն զուգահեռ։ Էրդողանը և Ալիևը կուլ տվեցին խայցը։ Խայցը հայկական կյանքերի ու Արցախի տարածքների զգալի մասի տեսքով, մինչև հասան Ռուսաստանի հետ սկզբունքային անհամաձայնության, նրանք ակնկալում էին վերցնել ամբողջ Արցախը։ Ռուսաստանի պլանը այլ էր՝ զիջել հայերի հաշվին, մինչև անդառնալիության կետ, երբ արդեն կարող է դնել իր կենսական շահերի խնդիր, ստիպելով Անկարային հետ քաշվել, իսկ Բաքվին ստորագրել Արցախ Ռուսաստանի Դաշնության ռազմական մուտքի իրավունքը։ Այսպիսով Մոսկվան Անկարային կանգնեցրեց սկզբունքային տարաձայնության կետում, հասկացնելով, որ հակառակ դեպքում այլևս չունի Բաքվին ուղիղ հարվածից զերծ մնալու մոտիվ։ Էրդողանը խուլիգան է, բայց ոչ խելագար։ Նա լավ է պատկերացնում, որ Անկարան հասել է Մոսկվայի հանդեպ մարտավարական մրցունակության և անգամ առավելության, սակայն բանը ռազմավարական մասշտաբի ռազմական բախման հասցնելու պարագայում Թուրքիան չի լինի դիմադրունակ։ Մեծ հաշվով նոյեմբերի 9-ից միացել է ոչ թե ռուս-թուրքական համաձայնության, այլ նոր սկզբունքային տարաձայնության հաշվիչը, ինչը ժամանակի ընթացքում մեծացնելու է այդ տարաձայնությունը դարձյալ հայկական շահերի ու անվտանգության հաշվին հարթելու Լավրովյան տրամաբանությամբ օրինակելի պայմանավորվածության սպառնալիքը։ Այդ տարաձայնության հաշիվը ցավով ու ողբերգությամբ արդեն մի քանի անգամ փակել է հայ ժողովուրդը։ Այդ ողբերգական օրինաչափությունից դուրս գալու հրամայականի ֆոնին հայկական ներքաղաքական կյանքը շարունակվում է գտնվել ներքին մանրածախ կամ մեծածախ օրինաչափությունների տիրույթում։ Համարենք 17 կուսակցությունների մեծ միտինգը ձախողված, քանի որ անգամ փողի ու սպառնալիքի դիմաց Հայաստանի Հանրապետության անգամ 1%-ը չէր հավաքվել։ Ընդ որում այնտեղ գտնվում էր նույն մասան, ով նոյեմբերի 10-ին ջարդեց ազգային ժողովի դռները, ով մտավ Փաշինյանի առանձնատուն, ով զոհված զինվորի կենացը խմեց կառավարական կոնյակով և ով պատրաստ է հոգին սատանային վաճառել 5000 դրամով։
Ցույցի կազմակերպիչները չեն հանգստանում եւ ժամանակ են տվել Փաշինյանին մինչեւ 3-7 հրաժարական տալ, այլապես կլինի արյունահեղություն, քանի որ վերը նշված ամբոխը գազազած է։ Ստացվում է, որ 17 կուսակցությունները բաց տեքստով հայտարարում են, որ պլանավորում են դեկտեմբերի 8-ին սկսել քաղաքացիական պատերազմ եւ հեղել հայ ժողովրդի արյունը։ Մինչ այդ Քոչարյանը հայտարարում է, որ եթե ինքը լիներ նախագահ, այս պատերազմը չէր լինի, բայց եթե Նիկոլն էր, ուրեմն թող լինի, իսկ ինքը նստել է բարձրում եւ վայելել պատերազմի հետևանքները։ Թերթելով պատմության էջերը տեսնում ենք, որ երբ ժամանակին պարսիկները գրավել են մեր տարածքները, ժողովուրդը թաքնվել է վանքերում նախատեսված ապաստարաններում։ Դա եղել է ամենաապահով վայրը եւ ամենաանկաշար, սրից ու թրից չվախեցող տեսակն են եղել մեր հոգեվորականները, որոնք էլ փրկել են հազարավոր հայերի կյանքեր, մեր նախնիների կյանքերը, եւ այդ հոգեվորականների շնորհիվ է, որ մենք այսօր կանք։ Իսկ այսօր ներկայիս կաթողիկոսի շնորհիվ պղծվեց եկեղեցին, պղծվեց հոգևորականի տեսակը, դերը մեր բոլորիս կյանքում որպես քրիստոնյա ժողովուրդ։ Այսօր հոգևորականները ամենից շատ են սիրում փող, հարստություն, շռայլություն, բիզնեսներ, եւ նրանք համարվում են մեր օրերի Բենտլիներով օլիգարխները։ Այնպիսի տպավորություն է, որ Բոկաչոն դե Կամերոնը գրել է Հայաստանում եւ մեր օրերում։ Այսօր արդեն հոգևորականները բացահայտ զբաղվում են քաղաքականությամբ եւ զբաղվում են անպատիժ, որտեղ հաց, այնտեղ կաց սկզբունքով։ Այսօր կաթողիկոսի մակարդակով խառնվում են ներքին քաղաքական հարցերին, եւ այս ամենը կոչվում է հոգևոր արժեքների պղծում։ Իհարկե փաստենք, որ կան արժանավոր հոգևորականներ, ովքեր ապրում են իսկապես հոգևոր կյանքով, պահում են Աստծո բոլոր պատվիրանները, բարիություն եւ հավատ են սփռում եւ աղոթում են երկրի եւ ժողովրդի բարօրության համար։ Մի կտոր պատմություն։ Սիլիկյան գեներալ Սիլիկով եղբայրների պատմությունը շատ լավ գիտենք։ Նրանց ազերիները մոտավորապես 1918-19 թվականներին հրավիրում են ճաշկերույթի, գլխատում են ու գլուխները ցցերի վրա առած ման են տալիս իրենց գյուղերում ու խրախճանքներ անում, որից հետո վայրակարցակումներ գործում Բասարգեչարի, ներկայիս Վարդենիսի ուղությամբ։ Դա նույն ժամանակաշրջանում է լինում, երբ մյուս կողմից տեղի էր ունենում Սարդարապատի ճակատամարտը։ Արևմտյան Հայաստանից 1825-1826 թվականներին Թուրքիայի կողմից կատարված առաջին ցեղասպանությունից, որի մասին գրեթե չի խոսվում, փրկված Արզոյանների տոհմական տունը մեծ դեր ունի այդ պատմության մեջ, որ սակայն մեր պատմաբաններն այդպես էլ գրի չառան։ Հովհաննես Արզոյանի եւ նրա եղբայրներ Բարեղամի եւ Շամրի գլխավորությամբ հասցնում են բերել այնտեղ ու փրկել Հայաստանի այդ սահմանը գեներալ Հալեբովի գլխավորությամբ։ Այստեղ մեջ բերեմ Բախտագուշակ Վանգայի խոսքերը, որտեղ նա ադրբեջանցիներին ասել էր հայերի մասին. «Այդ ազգը ոչինչ չի մոռանում, արդարությունն իր կողմն է, արդարությունն է հաղթելու»։ Իսկ մինչ մենք կսպասենք արդարության գալստին, վերադառնա մեր օրեր։ Դադիվանքի քահանան լքեց դադիվանքը հանուն 17 կուսակցությունների ազգակործան միտինգի, եւ ահա թե ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանը քարվաճարում հայկական դադիվանքի քարոզիչ է նշանակել ազգությամբ Ուդի Ռաֆիկ Դանակարիին։ Այդ մասին հաղորդում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Նա հայտարարել է, որ Ղարաբաղի տարածքում գտնվում է ավելի քան 300 ալբանական եկեղեցի, որոնք նա պատրաստվում է այցելել։ Ավելի վաղ դադիվանք են այցելել ադրբեջանցիներ եւ ուդիներ, որոնք աղոթել են դադիվանքում։ Ռուսաստանը տապալվեց Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղի իրավիճակից ինչպես միշտ փորձեց քաղել իր համար առավելագույն քաղաքական առավելությունները, վերադարձնելով սահմանների վիճակը 1991-ի Ռուսաստանի Դաշնությունը լավ հարաբերություններ պահպանեց ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Թուրքիայի հետ, եւ դա չափազանց կարեւոր է, քանի որ Մոսկվան ու Անկարան շատ ընդհանուր խնդիրներ ունեն, որոնք պետք է լուծվեն. Սիրիա, Լիբիա, Բոսֆոր։ Բացի այդ, Ռուսաստանը ստացավ քաղաքական, տնտեսական եւ ռազմական առումով պարտված եւ թուլացած Հայաստան, որը այժմ հեշտությամբ շարկվում է։ Առաջին հերթին Ռուսաստանը կփոխարինի Փաշինյանի, քանի որ նա Պուտինի մարդը չէ, այլ ԱՄՆ դեմոկրատական կուսակցության հովանավորյալը։ Քանի որ բողոքի առաջին ալիքի ժամանակ հնարավոր չէր քանդել Փաշինյանին, Մոսկվան ճնշում է գործադրելու նրա վրա, որպեսզի նա հրաժարական տա։ Դրանից հետո Հայաստանում տեղի կունենան ընտրություններ, որոնց միջոցով իշխանության կգա ռուսամետ մտածողությամբ անց։ Բացի այդ, Ռուսաստանը իր զորքերով կփորձի փոխարինել ապագա հայկական բանակի հզորությունը, որպեսզի դրանով ամրապնդի իր ներկայությունը հարավային Կովկասում, հակակշռի Թուրքիայի հավակնություններին և ցույց տա Ադրբեջանին թևերը տարածել, դառնալով միջազգային իրավունքի սուբյեկտ,
Ի վերջո, Թուրքիայի եւ Ադրբեջանի դաշինքը կարող է էապես ամրապնդվել Թուրքիայի դիրքերը տարածաշրջանում։ Մի կողմից Ռուսաստանը ստացավ առավելագույն նախապատվությունները, բայց մյուս կողմից ռազմավարական պարտություն կրեց։ Նա միայն տակտիկական հաղթանակ տարավ, ձեռք բերելով Հայաստանը։ Հիմա Մոսկվան ռազմական բազա կստեղծի Լեռնային Ղարաբաղում։ Նրա առաջին բազան արդեն իսկ գոյություն ունի Գյումրիում։ Թվում է, թե Կրեմլը վերահսկում է իրավիճակը և գտնվում է բոլոր գործընթացների կենտրոնում, սակայն ընդհանուր առմամբ այն պարտվել է, քանի որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Թուրքիան առաջին անգամ մտավ Հարավային Կովկաս։ Ավելին, նա հասավ Աստրախան, Ադրբեջանի և Ռուսաստանի սահմաններ։ Փաստորեն Թուրքիան դուրս եկավ Կասպից ծով, իսկ հետո թուրքմենական գազի խողովակը նետեց ծովի մյուս կողմը։ Գաղտնիք չէ, որ Թուրքիան ցանկանում է գազի հանգույց դառնալ մերձավոր արևելքում։ Մենք Հունաստանի հետ նրա արճակատումը արդեն տեսնում ենք միայն հանքավայրերի որոնման համար, էլ չենք ասում հորատման և նավթի ու գազի արդյունահանման մասին։ Թուրքիան այժմ կփորձի հնարավորինս ջախջախել Իրանը, որտեղ ապրում է շուրջ 25 միլիոն ադրբեջանցի։ Դա երկու անգամ շատ է, քան բուն Ադրբեջանում։ Այս փաստը խոչընդոտ է Իրանի համար և Ադրբեջանի միջև փոխշահավետ հարաբերությունների ստեղծման համար։ Իրանը վախենում է, որ ի վերջո Ադրբեջանը կորբոքի Իրանի ադրբեջանցիների անջատողական տրամադրությունները։ Նրանք ասում են, դուք ադրբեջանցի եք, ուրեմն միացեք Ադրբեջանին։ Այդ դեպքում կարող է զարգանալ նույն իրավիճակը, ինչ Քրդստանի դեպքում։ Այժմ Թուրքիան և Ադրբեջանը գործելով միասին կարող են սկսել ճնշում գործադրել Իրանի վրա, ստիպելով նրան միանալ իրենց դաշինքին։ Այսպիսով, վերջին իրադարձությունների արդյունքում Թուրքիան մեծապես ամրապնդեց իր դիրքերը։ Ռուսական մամուլում խելահեղ արշավ է սկսվել այն մասին, որ Ռուսաստանը շահեց, որ իր խաղաղապահները Ղարաբաղում են և այլն, սակայն իրականում թուրքական զորքերը հետևում են այնտեղ գտնվող ռուս խաղաղապահներին, իսկ այնտեղ Ադրբեջանի դրոշի հետ միասին ծածանվում է թուրքական դրոշը։ Լեռնային Ղարաբաղի անկլավի շրջակայքում կլինեն թուրք զինծառայողներ, ադրբեջանական բանակ, ինչպես նաև Ռուսաստանի և Թուրքիայի համատեղ վերահսկման և դիտարկման կենտրոն։ Ուշադրություն դարձրեք, թե որքանով է հստակ նշված պայմանագրում խաղաղապահների թիվը, նրանց զենքը ու սարքավորումները։ Ընդամենը 90 զրահափոխադրիչ և հատուկ տեխնիկա, առանց տանկերի, հրետանու, հակաօդային պաշտպանության համակարգերի և այլն։ Բացի այդ, այժմ Ռուսաստանը դեռ ստիպված կլինի Հայաստանին ստիպել բացել Նախիջևանի հետ տրանսպորտային միջանց, իսկ ռուս սահմանապահները պետք է ապահովեն այդ միջանցքի անվտանգությունը։ Արդյունքում Ռուսաստանը նույնպես ֆինանսական ծախսեր կկրի այս ամենը իրականացնելու համար։ Բացի այդ, Ռուսաստանի դաշնությունը Հայաստանի համար նյարդայնացնող գործոն է հանդիսանում, քանի որ հայերի մեծ մասը հասկանում է, որ դեֆակտո Մոսկվան դավաճանել է իրենց։ Ռուսները հայերին զենք տվեցին, ինչքան որ կարող էին, դրանք բերեցին Իրանի միջոցով։ Հնարավոր է, որ նրանք վարձկաններ տրամադրեին, ինչպես մասնավոր ռազմական ընկերությունները, որոնց մենք հանդիպում ենք Սիրիայում, Լիբիայում և այլն, սակայն դա իրավիճակը չլուծեց։ Ի վերջո, Հայաստանը նույնիսկ չմոբիլիզացվեց։ Եթե Ուկրաինայում մոբիլիզացիայի 3 ալիք լիներ և մենք զորքերի խումբ ստեղծեինք, որոնք սկզբունքորեն առաջին փուլում նրան հաջողությամբ դիմադրեին և ազատագրեին տարածքները, մինչև որ միջամտեին քաղաքական գործիչները, իդեմս Պյոտր Ալեքսեևիչի, հայերը մոբիլիզացիա չիրականացրեցին դրա պատճառով և սկսվեցին առաջին կորուստները, այլևս կորուստներով ոչինչ չկար։ Հատուկ նշանակությունը նոկաուտի ենթարկվեց, հրետանային, հակաուտային պաշտպանության հաշվարկներ, բազմաթիվ արձակման, հրթիռային համակարգերի, տանկերների և այլ սարքավորումների հաշվարկներ, իսկ դրանց փոխարեն զոհվեցին 2000-2002 թվականների ծնված երիտասարդ տղաներ։ Հետևաբար, հայ հասարակությունը ինքնին այժմ խիստ է տրամադրված Մոսկվայի հետ հարաբերություններում։ Ռուսաստանը նույնպես ստիպված կլինի այն հաղթահարել, թե ինչ կանի Կրեմլը, դժվար է կանխատեսել։ Ի վերջո, Հայաստանը կձգտի զարգացնել իր ռազմական հզորությունը և լուծել Լեռնային Ղարաբաղը վերադարձնելու հարցը։ Ի վերջո, այժմ և Հայաստանը, և Ադրբեջանը հստակ գիտակցում են, որ ցանկացած քաղաքական բանակցություն, որը չի հանգեցնում արդյունքի, ավարտվում է պատերազմով։ Բայց որպեսզի քաղաքական բանակցությունները հանգեն արդյունքի, անհրաժեշտ է ունենալ մարտունակ բանակ և զբաղվել ազգային անվտանգության համակարգի ստեղծմամբ։